Կապված հայեր, ամեն մի հարց ունի մեկ պատասխան։ Որքան մենք խորանում ենք մեր պատմության մեջ և այսօր այս ամենը տեսնելուց հետո ինչ կատարվում է Հայաստանում և հիշում հինը, ապա մենք տեսնում ենք հայերիս կատարած բազմաթիվ վրիպումներ, ոչ թե սխալներ, վրիպումներ, շատ ինքնավստահ լինելով մեր վրա, մենք կորցնում ենք մեր հայրենիքը և այսօր հայրենիքի վերջին հողակտորն է դրված զոհասեղանին։ Նախ քննարկենք մի քանի հարցեր սրանց պատասխանները։ Հայերի մեծ մասը արդեն նույնիսկ հեթանոսներ են անվանում և բացի դա քրիստոնեությունը ընդունում են իրենց սրբության սրբություն, իբր հեթանոսության ժամանակ եղբայր, քույր ամուսնացել են և այլն, իսկ քրիստոնեությունը կատարյալ կրում է։ Աշխարհում առաջի անգամ դեռ սրանից շատ հարյուրամյակներ առաջ մարդկությունը ընդհանրապես 3 միլիոն տարի է կարող եմ այդ ուղղությամբ վիճել ցանկացածին և հաղթել։ Եվ հայերը առաջինն են, որոնք ունեցել են ազգի խելացիներ, այսինքն աստվածներ, որոնց ազգը կոչել է աստվածներ, նաև աստվածներ են կոչել տարբեր ցեղեր, և որ հայերը ամբողջ աշխարհով մեկ շրջել են և նրանց սովորեցրել։ Այդ մարդիկ, Միհրը, Անահիտը և նրանցից շատ 100,000 տարի առաջ Խոբը և այլն, նրանք սովորեցրել են, սովորեցրել ապրելու իրական ճիշտ ճանապարհը, ինչպիսին լինի մարդ, ինչ գործողություն կատարի, որը ինչի է ընդունակ, ինչպես վարվել գազանների հետ, ինչպես վարվել հողագործության հետ, վայրի գազաններին և բնության հետ ինչպես վարվել, ինչպես պաշտպանվել արհավիրքներից։ Ահա Հայոց աստվածները, իսկ եթե դուք ընդունում եք քրիստոնեությունը սրբության սրբություն, ասեմ, որ քրիստոնեության մեծ մասը վերցրած է հայերից, բացի 10 խրատներից այն խրատը, որ ես եմ ձեր աստված, բացի ինձնից ուրիշ աստված չպետք է ճանաչես, այդպիսի բան հայ աստվածները չեն ասել։ Բացի դա, հայ աստվածների ամենամեծ գյուտերից մեկը եղել է նա, որ 7 տպորտը չեն թողել, որպիսի ամուսնանան, որպիսի ազգը լինի խելացի։ Ինչպես մենք գիտենք, դա թույլատրվում է մուսուլմանների մոտ, որը նաև կատարել են Բելգիայում, դրա համար մեծ մասը հիվանդ և խելքից պակաս անձնավորություններ են, ինչպես նաև ցիգանների տարբեր ցեղախմբերի մոտ։ Դրա համար, եթե որևէ մեկը կասկածում է, որ հայ աստվածները կամ հեթանոս է կանվանում, բայց իրականում աշխարհի համար նրանք են հանդիսանում հայա աստվածը, ապա սխալվում եք, պետք է ավելի շատ ուսումնասիրեք, ավելի շատ կարդաք։ Կուսակցություն, ինչ է նշանակում կուսակցություն, դա ակսիոմա է, կուսակցությունը Անգլիայի կողմից ստեղծված խայտառակ կազմակերպություն է, որը ֆինանսավորվում է դրսից և հրահանգներ տրվում դրսից, ինչպես տվյալ երկիրը ավիրել կամ տվյալ երկիրը կառավարել ըստ Անգլիայի ցանկության։ Քաղաքական գործիչ, քաղաքական գործիչների մեծ մասը Հայաստանում, քաղաքականությամբ զբաղողների ընդհանրապես 100%-ը Հայաստանում, բոլորը եկեղեցիներ գնացող և խաշները, վիզները գցած, մի քանիսն էլ իրենց համարելով Հայաստանի քաղաքականության հայրը կամ մեծ քաղաքական գործիչ, պրոֆեսորներ, ընդունում են քրիստոնեությունը որպես բարձր կատեգորիա և քրիստոնեության իրենց կուսակցությունները ստեղծելով կպցնում նաև քրիստոնյա բառը դրանց հետ։ Քրիստոնեությունը դա Անգլիայի կողմից ստեղծված կրոն է, որը ընդունելով տվյալ երկիրը կամ մարդը ինքնակամ դառնում է ստրուկ, ուղեղի ստրուկ,
Եվ կատարում է այն հրահանգները, ինչ վերևից իջեցնում է։ Այսինքն քրիստոնեություն սիրող քաղաքական գործիչը կամ ընդունող քաղաքական գործիչը նա արդեն ծախված ոչխար է, նա չի կարող տվյալ երկրի համար կատարի հանրօգուտ կամ երկրի ազգին բարձրացնող որևէ գործողություն, նա պետք է ենթարկվի քրիստոնեության օրենքներին, որը ցանկացած ազգի տանում է կործանման։ Միայն Իսպանիայի վարչապետը, որը հրաժարվել է Աստվածաշնչի վրա իր երդումակալությունը, նա կարող է իրեն համարել քաղաքական գործիչ։ Արտաքին ուժեր, որքան էլ մենք մտածենք արտաքին ինչպիսի ուժեր կան, բոլոր արտաքին ուժերը հրամայվում են Անգլիայի կողմից։ Եթե մենք մտածում ենք, որ Ռուսաստանը փորձում է Հայաստանը դարձնել ֆորպոստ, ապա ինչքան էլ մտածենք և ինչպես էլ մտածենք, ապա Ռուսաստանը Անգլիայի ստրուկն է, այսինքն մենք դառնում ենք ստրուկի ստրուկ։ Դրա համար ինձ համար և մեր հայ ժողովրդի համար հատկապես միշտ նշել եմ, եթե ստրուկ ենք, ապա պետք է միայն Անգլիայի համար լինել, ոչ թե ռուսի, ջհուդի կամ որևէ մեկի։ Դրա համար պետք է գտնել կապը Անգլիայի հետ, և մենք ունենք դրա առիթը և ունենք առաջարկություն Անգլիային մեծ համաշխարհային գյուտեր, կարող ենք այդ ուղղությամբ աշխատել, բայց արտաքին ուժեր, եթե մտածում եք, ապա այդ բոլորը ուղղորդվում են Անգլիայի կողմից։ Հանրապետություն, ինչ է Հանրապետությունը, Հանրապետությունը նույնպես Անգլիայի կողմից մշակված տարածաշրջան է, տարածություն է, որտեղ գծվում է տվյալ տարածության սահմանը և Հանրապետությունը ղեկավարվում է դրսից, այսինքն կուսակցությունների միջոցով, ընտրություններ և այլն։ Իսկ ամենից բարձր կատեգորիան է դա միապետն է, միապետությունը։ Դրա համար աշխարհում կան շատ քիչ միապետություններ և մնացածը բոլորը հանրապետություններ են, որպիսի Անգլիան և Անգլիային օժանդակողները Շվեդիա, Նորվեգիա, Ճապոնիա և այլն, նրանք կարողանան հսկել ամբողջ աշխարհը։ Գիտություն և զենք։ Եթե չունես գիտություն դու ինքդ նորագույն զենք ստեղծելու, ապա պետք է տարբեր երկրներից գնես զենք և գոնե նրանց կառավարման միջոցը փոխես, հակառակ դեպքում դու պարտված ես, իսկ Հայաստանը միայն գնում է Ռուսաստանից, այն էլ 30 տարիների ընթացքում միայն 200 միլիոնի վարկ, երբ որ Հայաստանից կողացել են 200 միլիարդից ավել ամերիկյան դոլար։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունում Սովետական Միությունից հետո կար 90,000 ջհուդներ և այլ ազգիներ, որոնք Հայաստանի ղեկին են և որոնք ոչնչացնում են Հայաստանը։ Դրա համար նախորդ ֆիլմերը եթե դիտեք, եթե Լևոնը, Սերժիկը կամ Ռոբերտը հայ լինեին, ապա նրանք գողացածը հետ կբերեին և կզարգացնեին, կծաղկացնեին մեր երկիրը։ Թեկուզ նրանք ամենաայլանդակ, ամենազզվելի, ամենատականք հայը եթե լինեին, ապա նրանք գործարաններ կառուցելով ավելի մեծ թալան կստանային դրանից օգուտ, քան միայն հանքերը օգտագործելով։ Դրա համար սիրելի հայեր, միշտ պատրաստ եղեք և հասկացեք, ազգանվան վերջի յանը դա չի նշանակում, որ այսինչը հայ է։ Դրա համար 4 ղեկավարները, որոնք Հայաստանը ղեկավարում են 30 տարիների ընթացքում, ապա նրանց կծկտուր կենսագրությունը, Հայաստանի պետական անվտանգությունը վաղուց պետք է պարզած լիներ, եթե համապատասխան չէր Վիկիպեդիայում և նրանց կենսագրականում չպետք է տպագրվեր կծկտուր ֆակտեր, այլ նրանք պետք է հեռացվեին, պետք է գար իսկական հայ մարդ։ Այժմ անցնենք մեր հիմնական թեմային, երկու տարբերակ։
Բոլոր ժամանակներում, այսինքն 96 թվականի այդ խայտառակ դեպքերից հետո, երբ որ Լևոնը պարտվեց, 97 թվականին ինքը շատ աֆերիստ ձևով երկիրը հանձնեց Ռոբերտ Քոչարյանին, իբր իրեն ստիպեցին, որից հետո 2008 թվականին նույնպես դուրս եկավ, իբր ընդդիմություն էր խաղում, և նորից փայլուն ձևով կառավարությունը հանձնեց երրորդ լրտեսին ազգությամբ ջհուդ Սերժ Նարիմանովին. Այսօր նորից Լևոն Տեր-Պետրոսյանը աշխույժ է, և մենք ոչ թե հետևում ենք Նիկոլ Փաշինյան, Սերժ Նարիմանով, Ռոբերտ Քոչարյան, նրանք ինչ կկատարեն, կամ որ այսօր Ռոբերտ Քոչարյանին ազատ են արձակել, դա ինչի հետևանք է, հայ ամբողջ ժողովուրդը խառնվել է իրար, Նիկոլին են քարկոծում, Ռոբերտին են քարկոծում, որ սա հեղափոխություն չէր, կամ տականքները դեռ ունեն մեծուշ և այլն, դրանք բոլորը թողնենք, դրանք փոքրիկ խաղեր են, և այդ խաղերով մենք չենք զբաղվում։ Մենք ընդհանրապես աշխարհում հսկում ենք միայն գործողությունները անգլիական կառավարության, Անգլիայի հատկապես թագուհու, և Հայաստանում միայն Լևոն Տեր-Պետրոսյանի, իսկ մնացածը ինչ կատարվում են, դա Լևոն Տեր-Պետրոսյանի հրահանգներն է։ Իսկ Լևոն Տեր-Պետրոսյանը, ինչպես նշեցի, եթե Հայաստանի պետական անվտանգությունը լավ զբաղվում է, ապա դա Մարիո Թյուրանոցից ստանում է անընդհատ իր հրահանգները և փայլուն ձևով իրականացնում Հայաստանի ոչնչացումը։ Ինչ տարբերակներ կան, երկու տարբերակ ենք մենք ընտրել, որով շարժվելու է Լևոն Տեր-Պետրոսյանը։ Առաջինը, քաոս ու անկառավարելություն է ստեղծելու Հայաստանում, որը Ռոբերտ Քոչարյանի իբր բռնվել և ազատվելուց հետո այդ քաոսը այժմ տեղի կունենա և անկառավարելություն։ Հենց դա է անհրաժեշտ Լևոն Տեր-Պետրոսյանին, որպիսի չորրորդ կետ Ադրբեջանը հարցակվի ու Արցախի հարցը փակվի, որը Լևոն Տեր-Պետրոսյանին հրահանգ են տվել իրեն տերերը երկար ժամանակ չիրագործելով, այժմ չորրորդ ղեկավարին Նիկոլ Փաշինյանին նստեցնելուց հետո նրանք պետք է դա իրականություն դարձնեն։ Ատելություն հանրապետական կուսակցության և ժողովրդի միջև, զինված ընդհարումներ, որը դա կնպաստի Ադրբեջանին կոգնի շատ ավելի քիչ ուժերով գրավել միգուցե նաև Զանգեզուրը, կփակվեն հանրապետական բոլոր օբյեկտներն ու գումարները կհանվի Հայաստանից, կլինի սով և բեսպրեծել, այսինքն հանրապետական կուսակցության այն անդամները, որոնք ունեն գործարաններ, խանութներ և այլն, իրենց գումարը վերցրած Հայաստանից դուրս կտանեն, և քանի որ մենաշնորները Նիկոլը չի վերասել, այսինքն օրինակի համար ով ալյուր է ներս կրում, ով հիմնական ուտելիքներն եմ ասում, յուղ, ով պեսոկ և այլն, ապա այդ ժամանակ շաքարավազ և այլն հիմնական այդ ուտելիքները, ապա կլինի սով, քանի որ այդ մենաշնորները դա չեն բերի հատուկ նրա համար, որպեսի իբր պատժում է Նիկոլ Փաշինյանին, բայց պատժվում է ժողովուրդը, և այդ պայմաններում Ադրբեջանը կհարցակվի ու Արցախի հարցը Լևոն Տեր-Պետրոսյանը վերջնականապես կփակի, կտա Ադրբեջանին, և չի ասի տղայիք չտակ։ Երկրորդ տարբերակ, ինչ է հնարավոր կատարի Լևոն Տեր-Պետրոսյանը, հանրապետական կուսակցության ոչնչացում և բանտերը կնետվի Նիկոլի օգնությամբ բոլոր հանրապետականները, միգուցե նաև Ռոբերտ Նարիմանով նույնպես, այսինքն վկաներից, խոշոր վկաներից կփորձի ազատվել նույնիսկ գնդակահարության հոդվածներով, Հայաստանում կմնա հանրապետական կուսակցության մոտ 2 միլիարդ ԱՄՆ դոլար, այսինքն նրանց ունեցվածքը տներ, գործարաններ և այլն մեքենաներ իբր կսեփականաշնորեն, բայց այդ գումարները այլ ճանապարհով կհոսի նորից Լևոն Տեր-Պետրոսյանի գրպանը, և այդ մի 300 ընտանիքը իբր հարուստներ են, նրանք նույնպես կընկնեն ժողովրդի վիճակին։
լինելով նաև դավաճան և նրանց գումարները իբր հետ է բերվել։ Լևոնը դրանով կվերջացնի բոլոր վկաներին և ինքը կհայտարարվի սրբերի սուրբ։ Կփակվի ամեն ինչ, հեռուստատեսությունից սկսած, նույնիսկ կարող է էլեկտրաէներգիան անջատեն փող չլինելու պատճառով և այլն և այլն։ Հայաստանում սարսափելի իրավիճակ կարող է տեղի ունենալ, հենց այս Նիկոլի հեղափոխությունը, որը գովաբանում են, սա իրականում հեղափոխություն չէ, սա ավելի ստոր քայլեր է նախապատրաստել Լևոնը, քանի որ մենք նշել ենք, որ 4-րդ ղեկավարի ժամանակ Լևոնը կատարելու է ամենասարսափելին Հայաստանի իրոք վերացումը։ Եվ այս պայմաններում Նիկոլը ստիպված կտա Արցախը և 7 շրջանները, մեկնաբանելով, որ երկիրը գտնվում էր ծանր վիճակում, հանրապետականները այսպիսի ստոր քայլ կատարեցին, բայց հանրապետականները կվերանան, գումարները նրանց կանհետանան և ժողովրդը ցնծության մեջ կլնի, Արցախի հարցն էլ ժողովրդը միգուցե մոռանա, բայց միգուցե գտնվեն խելացի հայեր այդ զոմբիացած ժողովրդի միջից, որոնք հասկանան իրականում ինչ է կատարվում և ինչ է նախապատրաստել տականքահայր Լևոն Տեր-Պետրոսյանը։ Այս երկու տարբերակներով պետք է ուղղորդվի Լևոն Տեր-Պետրոսյանը, իսկ թե ով է Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Նարիմանովը, Նիկոլ Փաշինյանը, դրանք փոքրիկ լոքո ձկներ են, որոնց մասին չարժե նույնիսկ խոսելը։ Հայաստանը 30 տարի ղեկավարում է այս տականքը և 30 տարի ամեն ինչ կատարվում է նրա ծրագրով։ Այժմ ձեր Թավշյա հեղափոխության մասին դիտարկենք։ Այս մասը հեղափոխության ձեռքբերումներն են, այս մասը հին այս երեք կուսակցությունների և բոլոր տականքների ձեռքբերումները Նիկոլի Թավշյա հեղափոխությունից հետո։ Հեղափոխականները ինչ ունեն, կառավարությունում 9 մարդ, միգուցե համարեն 20 մարդ բարեկամներից մի քանիսին բերելով այդտեղ, իսկ ՀՇ-ն, հանրապետականը և դաշնակները ինչ ունեն, արդյունաբերությունը ամբողջովին իրեն ձեռքում է, տրանսպորտը, բանկերը, հեռուստատեսությունը, ազգային ժողովում մեծամասնություն են, Նիկոլանք ընդամենը ունեն 9 ձայն, 105 ձայնից, այնտեղ էլ Գագիկ Ծառուկյանի այդ խումբը Դոդիկի խաղում է երգերեսանի Քամիլյոնի դեր, պարզ չէ թե որ պահին որ կողմը կլինի, դատախազություն, դատարաններ բոլորը սրանց ձեռքում են, պետական հիմնարկների հիմնական աշխատողների 99%-ը նրանք են, միայն 1%-ը հեղափոխականներ։ Ահա Թավշյա հեղափոխությունը և քաղաքագետներ, քաղաքական գործիչներ, որոնք ներկայացնում են, որ սա հեղափոխություն է, նման ձևով հեղափոխություն ոչ մի տեղ տեղի չի ունեցել և հնարավոր չէ հեղափոխություն տեղի ունենա և հեղափոխությունը, եթե հաղթանակել է, նրանք ունենան այսպիսի կարգավիճակ, և որ հին կարգերը ունեն ամբողջը իրեն ձեռքում, 99%-ը ամեն ինչի հին կարգերի ձեռքում է։ Խնդրեմ ապացուցեք, որն է այստեղ հեղափոխությունը։ Նիկոլի 100 օր է, 2 անգամ մեկնել է Ռուսաստան, 1 Սոչի, 1 Մոսկվա, 2 անգամ էլ շնորհակալ եղել բազմաթիվ անգամ Պուտինի, չգիտես ինչի համար, և ուրախ է ռուսական պարադներով։ Վրաստան և Ջավախ, որը վտանգավոր քայլ էր Ջավախ նրա գնալը, Ջավախը նույն իրավիճակում է, ինչ որ Արցախը, նա իրավունք չուներ ժամանակավոր վարչապետ լինելով գնար այնտեղ Ջավախքում, իբր հեղափոխություն է եղել, նպատակը նա էր, իբր Ջավախքում էլ կարող է մի բան տեղի ունենա, սա Լևոնի կեղտոտ խաղն է, որպիսի մենք հյուսիսից նույնպես կտրվենք Վրաստանի ճանապարից, բայց Ջավախքահայերը խելացի են և չտրվեցին դրան։ Ինչ կատարեց Նիկոլը, որը պետք է Հանրապետության հրապարակում ելույթ ունենա, բռնել է Լվիկին, բաց թողել, օրինականացրել նրա թալանը, հարկային դաշտ բերել, իսկ հարկային դաշտ բերելուց հետո ապրանքները սկսել են ավելի թանկանալ, բռնել է Սաշիկին ու օրինականացրել նրա թալանը, հատկապես Այվազովսկու նկարները պատկերասրահից գողացած, Սաշիկը և իր եղբայր Սերժիկ Նարիմանովը միգուցե մատենադարանի մեր հայկական իրոք պատմության ամենագլխավոր նմուշներն են գողացել, նույնպես եկեղեցուց, նույնպես բոլոր թանգարաններից, և Հայաստանը
Եթե ներկայանա աշխարհին, միգուցե Հայաստանը ներկայանա որպես 30 տարվա պետություն. Ինչ է կատարվել այս ուղությամբ, եթե Այվազովսկու նկարների համար չի բանտում հայտնվում Սաշիկ Նարիմանովը. Բռնել է Սերժի Վաչիկին և 2 միլիոն դոլարի դիմաց խափանման միջոցը փոխել են. Այսինքն, եթե 2 միլիոն գումար ունեն նման ոչնչության համար տալու, ապա պետք է պարզվել այդ 2 միլիոնը որտեղից. Եթե 2 միլիոն տալիս են, ուրեմն 10 միլիոնից ավել էլ հետևում ունեն, որ սրա համար միայն խափանման միջոցի տվել են. Իսկ տղաները, որոնք քաղ բանտարկյալ են, բոլորը միասին այդքան գումար չեն կարող հավաքել, որ բոլորին միասին բաց թողնեն. Ժողովուրդն է հավաքում կոպեկներ, որպեսզի կարողանան տղաներին հերթով բաց թողնել. Բռնել է Մանվելին, ու Մանվելին երկար կփակե, որպեսզի Լևոն Տեր-Պետրոսյանի մասին նա չխոսի, քանի որ եթե Մանվելը խոսի, կպարզի, որ Վազգեն Սարգսյանի կիլերն է Մանվելը հանդիսացել, միևնույն ժամանակ կատարել են Լևոնի հրամանները հայ հերոսներին, հետևից գնդակահարել, ինչպես ԿԳԲ-ն էր անում 2-րդ համաշխարհային պատերազմի ժամանակ. Քաղ բանտարկյալների խափանման միջոցն է փոխել ոչ բոլորի. Հեղափոխության արդյունքներն եմ կարդում. Հարկայինը կարծես հարկ է գանձում, բայց գները օր-օրի աճում են և սամանին մենաշնորները չեն վերացել, ինչպես մենք տեսանք լվացքի մեքենայի համար ինչ գումար էին փորձում վերցնել. Եվ Նիկոլը այս առումով լռում է, իսկ Բագրատաշենի անցակետը ում է պատկանում և ինչու է հատկապես այդտեղ Նիկոլը լռում, դա էլ հայտնի չէ. Մարդկանց ոչխար պահել է սովորեցնում Նիկոլը, որպեսզի Հայաստանը ագրարային երկրից ինդուստրիալ երկիր չկարողանա դառնալ, դե ոչխար պահողներին ավելի հեշտ է կառավարել, քան բանիմաց մարդկանց. Գնաց Բրյուսել և դատարկ վերադարձավ. Ինչ է բերել Բրյուսելից Նիկոլը? Եթե գնացել էր միայն ժպիտներ ցուցադրելու, դա բավական չէ. Ինչպես դուրս գալ այս ճգնաժամից? Հայաստանի Հանրապետությունում և Արցախի կառավարության ղեկինն են ջհուդները, մոտ 120,000, որոնք տարբեր հեռուստատեսություն, կարևոր պոստեր, ինֆորմացիա և այլն ժուրնալիստներ, դրանք բոլորը ջհուդներ են և դրանք բոլորը հայ ժողովրդի խեղաթիրում են, պետք է դրանց անմիջապես հեռացնել, բայց ինչպես, ստուգել ցանկացածին և ազգությունը, կպարզվի, որ բոլորը հրեաներ են, գործել վստահելի անձանց հետ քիչ խմբերով, ում ճանաչում եք մանկությունից և գիտեք ձեր հավատարիմ մարդ է։ Այժմ ինչ կատարել, պետք է ստեղծել հայդուկային խմբեր և անխտիր սատկասնել լևոնական բոլոր բանդան 30 տարիների, ով պատահի, քանի որ այդպիսով, եթե մանգան խոշոր ձկներին, ապա մանր ձկներին վախեցնելով խոշորները նույնպես կընկնեն թակ արդեի։ Պետք է անմիջապես վերացնել բոլորին, ով պատահում է։ Խելացի հայրից ստեղծել Վերնատուն, ինչպես ստեղծել էր Հովհաննես Թումանյանը։ Երրորդ կետը այս երկուսը վերևի հայդուկական խմբերը և Վերնատունը թողնել հույժ գաղտնի միայն հավատարիմ հայերի համար։ Արտասահմանում վերացնել Լևոն Տեր-Պետրոսյանի բանդան, դրանք հայկական եկեղեցիներն են, կեղծ հարուստները և դաշնակցությունը, դրանք պետք է վերանան, որպեսի հայ ժողովրդը արտասահմանում կարողանա շնչել և թույլ չտալ դրանց եկեղեցականներին, դաշնակներին ձեր մասին տեղեկություն իմանալ, թե որքան գումար եք աշխատում, որտեղ եք աշխատում, ինչ եք կատարում։ Նրանք բոլորը Հայաստանի լևոնական այդ բանդայի վերահսկողության աշխատողներ են, այսինքն Հայաստանի ԿԳԲ-ի աշխատակիցներն են, և դաշնակները, և հոգևորականները, նույնպես դեսպանատները, ուժեղացնել սամմանները, քանի որ դրանք կարող են փախուստի դեմել, ժողովրդին տեղյակ պահել համացանցով իրականությունը, իրականում ինչ է կատարվել Հայաստանում և ինչ է պատրաստվում անել Լևոն Տեր-Պետրոսյանը։ Այժմ օգոստոսի 17-ին Հանրապետության հրապարակում կրկնություն չլինի, հավաքվելու է 100,000 մարդ, ոչ ավելի, եթե բոլորը գան։ Ինչ է խոսելու Նիկոլը, ինչ է ներկայացնելու, այս հաշվետվությունն է տալու, որը խայտառակություն է, թե ինչի մասին է խոսելու, թե խնդրելու է, որ ժողովուրդը թույլ տա
դատարանները եւ դատախազությունը վերացնի կամ նրանց նկատմամբ կալակերարի, երբ որ Նիկոլ Փաշինյանը ամբողջ Հայաստանի ղեկը կարող է վերցնել իր ձեռքը այն ժամանակ, երբ որ մարտի 8-ին վերադարձավ արդեն ազգային ժողովը ընտրել էր իրեն վարչապետ, ժողովրդի մեջ մտնելուց հետո կարող էր այդ նույն մանդատն էլ ստանալ, բայց այստեղ հարց 100,000-ը դա ամբողջ այս ժողովուրդը չէ, միգուցե Նիկոլը այլ մանդատներ էլ է խնդրելու, որպեսզի միայնսնյա ղեկավարի Արցախի հարցը, ինչ հարցեր կլինեն Արցախի վերաբերյալ եւ այլ հարցեր, եւ թեկուս միգուցե ռազմական դրություն հայտարարի, բարեկային ժամ հայտարարի Հայաստանում, դրա համար այդ 100,000 մարդ ամբողջ Հայաստանը չէ, որպեսզի նրանք կարողանան Նիկոլին տալ իրեն ձայնը, որ Նիկոլը ստանա ժողովրդի ձայնը, եւ այստեղ այդքան ժողովուրդ չի կարող տեղավորվել, եւ Նիկոլի միակ փրկությունը սուպեր վարչապետ է ինքը, բոլորին կարող է, բոլորի վրա էլ կան կեղտ, այդ 30 տարվա բոլոր սրիկաների կարող է դրա հիման վրա բոլորին փակել, նույնիսկ դատավոր դատախազներին, իրենք ձևերը լավ գիտեն, ում ինչ գումար առաջարկեն եւ հետո փակեն դրան ծմա, որպեսի մյուսները հասկանան այդ ամենի մասին։ Իսկ ինչ է խոսալու Նիկոլը եւ ժողովրդը ինչ է տալու, այդ մասին մենք լռում ենք, քանի որ Հայաստանում ջհուդները շատ ավելի ակտիվ են գործում, հատկապես Մայրիոթ հյուրանոցից, եւ մեր այս ֆիլմը եւ մյուս ֆիլմերը կարող են ժողովրդին նրանք ներկայացնել բացասական ֆիլմ, բայց սա է ճշմարտությունը, որը կատարելու է Լևոն Տեր-Պետրոսյանը։ Նիկոլը այստեղ խաղալիք է, պեշկա է, ինչպես Ռոբերտ Քոչարյանը, ինչպես Սերժ Նարիմանովը, կրկնում եմ, տականքների տականքը հայրը սա է, եւ կատարելու է կամ առաջի տարբերակը, կամ երկրորդ տարբերակը մեր հայրենիքը վերացնելու համար։ Այսքան։